Այս տարի խաղողի բերքահավաքը սկսվելու հետ սկսվեց նաև գյուղացիների բողոքը։ Աղավնաձորցիները պարբերաբար ակցիաներ էին անում պահանջում մթերող ընկերություններից բերքի դիմաց վճարվող գումարները։ Անգամ սեպտեմբերի 1-ին երեխաներին դպրոց չտարան։ Խնդիրները տեղում քննարկելու համար գյուղատնտեսության նախարար Իգնատի Արաքելյանն այցելել է Վայոց ձորի մարզ։ Առաջին կանգառը հենց Աղավնաձորում էր։ Նախարարը Ավետիսով էր եկել։ Նրա խոսքով գյուղացու ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքը հաշվի առնելով կառավարությունը միջամտել է։ Վեդիալկոն իր բոլոր արտականություններն առաջիկայում կկատարի, գյուղացիներն էլ կստանան գումարները։ Աղավնաձորցիները նաև մտահոգված են։ Հանրապետությունում ավելի շատ արենի տեսակի գինի է արտադրվում, այնինչ խաղողի այդ սորտն աճեցվում է միայն Վայոց ձորում։ Ինչ որ մենք ամփոփեցինք բոլորս իրար հետ, որ արենի սորտը այսօրեն տեսակն է, որը պետք է պահպանել։ Նախարարը աղավնաձորցիներին նաև լուսման տարբերակ է առաջարկել՝ հիմնել գինու արտադրության փոքր գործարան։ Պետությունը պատրաստ է աջակցել նաև ներդրողներ գտնել։ Քննարկել են նաև, թե ինչպես բարձրացնեն բերքատվությունը և իջեցնեն խաղողի ինքնարժեքը։ Պետք է գյուղացու հետ համագործակցել և գտնել ճանապարհ, որպեսզի գյուղացին և արտադրողը իրար հետ կարողանան աշխատեն և փոխեն իրենց մտածելակերպը։ Նախարարը նաև Եղեգնաձոր էր գնացել, հանդիպել մթերողների հետ, խոսել են փոքր և միջին բիզնեսի վարկավորման պայմանների, ալկոհոլային խմիչքների լիցենզավորման, ապահովագրական համակարգի ներդրման և կոոպերատիվների գործունեության կազմակերպման մասին։ Նունե Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր